Գայա, այսօր ինչ ուղերձով եք այստեղ եւ որն է ձեր կոչը մեր հայրենակիցներին, ձեր հարազատներին, որոնք այսօր Ադրբեջանի շրջափակման մեջ են։ Ուղերձ ես բոլոր իմ արցախցիներին, իմ հարազատներին ուզում եմ շնորհավորել։ Ցավոտ սրտով եմ շնորհավորում, բայց իմ համար միշտ եղել է ու լինելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, անկախ, ազատ ու միշտ դա լինելու է իմ համար։ Ոնց հասալում ժողովուրդ, ես ցիզնե հետում սրտավ ամեն ինչավ։ Պիտի պինդ լինեն, պիտի ուժեղ լինեն։ Այսօր ծնողիս հետ խոսում եմ, միջև վերջի րոպեն իրանք առաջնահերթ ասում են այդ բառը, չի կարա։ Մենք թուրքից ընդունենք այն, ինչը իրանք փորձում են մեզ տան։ Այսօր այդ կուտը մենք չենք ուտելու, չի լինելու այդ կուտը, որը այսօր պիտի հային խափեն դրանով, որ գումանիտար պոմոշա մենք դա պիտի ընդունենք, չի լինելու ոչ մի արցախցի, ես ոչ թե մենակ իմ անունից եմ խոսում, այլ բոլոր արցախցիների անունից, կարամ վստահաբար 100% անոց ասեմ, Արցախը միշտ եղել է անկախ, ազատ, պիտի լինի անկախ, ազատ ու դա լինելու է։ Ուզում եմ շնորհավորեմ, ուզում եմ իստարտանց ուժեղ որպես արցախցի, որպես ուղակի Արցախում մեծացած երեխա ասեմ, շնորհավորում եմ տոնդ իմ Արցախ, իմ Ղարաբաղ, իմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, տոնդ շնորհավոր։ Սիրում եմ բոլորին, ասում եմ, ճանապարհը բացվելու է, ուզեք չուզեք, ես մեր թշնամիներին սենց էլ ասում եմ, բոլորը լավ լսեք, այդ ճանապարհը եղել է Արցախցիներին ա ու լինելու է Արցախցիներին ա։